Carrie and Danica. Carrie and Danica. Իհարկե մի քիչ մտածելու տեղ է տալի քղի ընտանիքը։ Ես գիտեմ, որ դուք Աստվածաշունչ կարդացող եկեղեցի եք, եւ կարիք չկա շատ բացատրեմ, թե քղի ընտանիքը ով է եւ այլ եւ այլ։ Հա, իմ թարգմանության մեջ անգամ գրված է քղի ընտանիքը, դա քղը։ Այո, ապրեք, այո, շատ ճիշտ է։ Գիտեք, ես հավատում եմ, որ եկեղեցում քղեի ընտանիքի նման ընտանիքներ շատ պիտի լինեն։ Թերևս այդ տեսակ ընտանիքներին չեն սիրում։ Պատճառներից մեկը նա է, որ այդպիսի մարդկանց ասեն, ահա մի բան լսեցիր, գնացիր վրաս հովին ասեցիր։ Չեն կարա մենք իրար հետ սենց մեր մեջ, հիմա մի բան եղավ, այսօր ասում եմ, ոչ թե այդքան շատ քարոզ ալինելու, մի քիչ մտորելու, խորհրդացելու, շատ կարևոր թեմա է, կարծում եմ։ Այդ ընտանիքներին այդքան շատ չեն սիրում, բայց ես նկատել եմ, որ այդ տեսակ ընտանիքները հիմնականում դառնում են եկեղեցում սյուներ։ Այդ տեսակ ընտանիքների պատճառով է, որ եկեղեցին չի կորցնում իր ամրությունը։ Եվ մենք այսօր խոսելու ենք այդ ընտանիքից եւ տեսնենք, թե ինչ ավանդ է թողել այդ ընտանիքը, եւ զարմանալի նա է, որ Սուրբ Հոգին թույլ տվեց, որ այդ ընտանիքի պատմությունը մտնի Աստվածաշնչյան պատմության մեջ, եւ դա շատ կարեւոր է, սիրելիներս, շատ կարեւոր է։ Պողոսն իր նամակի միջոցով, մինչեւ որ կկարդամ, փորձում էր շտկել իրավիճակը, որը ձևավորվել էր կորինթացիների եկեղեցում։ Փորձում էր շտկել, որովհետև կորինթացիների եկեղեցին բավականին շատ ծանր վիճակի մեջ էր, եւ այնտեղ մի հատ բառ կա գրած, ասում է, քանի որ անգամ դուք ձեր դատերը հանում եք անհավատների առաջ, դատեր եք անում ձեր քույր եղբայրների, ասում է, դուք արդեն պակասած եք։ Այդ պակասել բառը ռուսերենում ներողություն, որ չգիտեմ ինչքան է ձեր դուր գալի, մեկ-մեկ ասում եմ ռուսերենում, բայց հուսամ, որ իզմերի հետ մենք կապ չունենք, ասացված կա ниже плинтуса, հայերենում չգիտեմ դա ոնց կարելի ասել, հա, այնքան իջած էր այդ եկեղեցու վիճակը, որ Պողոս առաքյալն ասում էր, բաներ կա, որ մենք պիտի փոխենք։ Եվ հետաքրքիր է, որ քղե անունով այդ հարուստ տիկնոջ ընտանիքի ծառաները, ստրուկները, որովհետև այն ժամանակ դեռ գործում էր այդ տեսակ ապրելակերպը, ծառաներ կային, որոնք գնացել են կորինթացիների եկեղեցին, եւ հետո հետ էին եկել, պատմել էին, եւ այդ լուրը հասել էր Պողոսին, եւ Պողոսն ասում է, «Քղեի, քղվեի, լավ, ասեմ ինչպես որ ձեզ մոտ ընդունված է, քղվեի ընտանիքից ինձ լուրը հասել ձեզանից, կորինթացիներ, ինձ լուրը հասել ձեզանից»։ Եվ Պողոսին պատմեցին եկեղեցու, այսպես ասած, ներքին եկեղեցական ընդվզումների մասին, որը արտաքնապես այդքան չէր երևում, բայց ներքուս լարված այդպես կիզակետներ կար։ Եվ ամենառաջնային խնդիրներից մեկը, որ այսօր դրված է եկեղեցու առաջ, ես հավատում եմ, կարծում եմ, թե հովիվները ավակ, թե ավակները, թե ծառայողները, մենք հասկանում ենք, որ եկեղեցու առաջ դրված ամենակարևորագույն բաներից մեկը դա եկեղեցու միաբանությունն է։ Սիրելիներս, որովհետև հետաքրիր է, որ Մարկոս ավետարան 3-րդ գլխի 24-րդ խոսքում գրված է, եթե մի թագավորություն իր միջումը բաժանվի, այն թակավորությունը կարող չի կենալ, սա կարելի է վերագրել ընտանիքին, սա կարելի է վերագրել եկեղեցուն, սա կարելի է վերագրել աշխատանքի կոլեկտիվի մեջ, սա կարելի է վերագրել ծառայության մեջ, ասում է, եթե միաբանություն չլինի, բաժանված իրար դեմ, դա չի մնալու, կապ չունի, սիրելիներս, թե դա քանի տարվա պատմություն ունի։ Ես դրա համար սկզբից ասացի, ես հավատում եմ, որ այստեղ այդպիսի բան չկա, և հավատում եմ, որ այդպիսի բան երբեք չի լինելու, բայց դա կախված է, թե քանի քղեի ընտանիք կա եկեղեցում, թույլ տվեք օգտվեմ այս ուղղությունով։ Հիմա քղեի ընտանիքը պատճառ հանդիսացավ, որպեսզի Կորինթոսի եկեղեցու պղտոր ջրերը մաքրվեն, և ուզում եմ, որ քիչ հետո, որ մենք սկսենք ուսումնասիրել կետ առ կետ միասին նայենք, ես կուզեմ, շատ կուզեմ, որ բոլոր եկեղեցիներում քղեի ընտանիքի նման ընտանիքներ շատ լինեն։
Եվ տեսեք ինչ ասում Պողոս առաքյալը, ասում է, որովհետև ձեր մասին ինձ լուր հասավ եղբայրներ Քղվեի ընտանիքից, թե հակառակություններ կան ձեզանում։ Ներքին ընդվզումներ կան ձեզանում, ասեց Կորինթացիներ, բաներ կա, բայց դա հասավ Պողոսին Քղեի ընտանիքից։ Մինչև որ կետ առ կետ կնայինք, սիրելիներ, մի քիչ քաջալեր են այն ընտանիքներին, որոնք Քղվեի բնութագրին արժանացած ընտանիքներ են, որոնց էլ այդքան չեն սիրում, գնացիր, ասեցիր, ինչ ա, այդ խի գնացիք, տենց խաբար տվեցիք, սիրելիներ, Հովսեփն էլ էր խաբար տալիս իր հորը, Քղվեի ընտանիքն էլ պատճառ դարձավ, որ Պողոս իմանա ինչ ա կատարվում եկեղեցում, այնպես որ այդ ընտանիքներին սիրել ա պետք, այդ ընտանիքներին օրհնել ա պետք, եւ այդ ընտանիքները եկեղեցու միշտ օրհնության պատճառ են։ Գնացինք առաջ, քանի որ ես ասել եմ մի քիչ ուսումնասիրություն ենք անելու, առաջի խնդիրը, որ Քղվեի ընտանիքը բացահայտեց եւ հասցրեց Պողոսին, ես դրան կոչում եմ Պողոսի եւ Ապողոսի սինդրոմը։ Սինդրոմ բառը կարծում եմ բոլորից պարզ է։ Երևույթը, լավ, Պողոսի եւ Ապողոսի երևույթը։ Հենց առաջի Կորինթացիների առաջի գլխի 12-ից 17 համարներում շատ արագ կարդամ եւ սկսենք իրար հետ խորհել։ Նկատի ունեմ, որ այն ձեզանից ամեն մեկն ասում է. ես Պողոսյան եմ, մյուսը Ապողոսյան եմ, ես Կեփասյան եմ, ես Քրիստոսյան եմ։ Եվ հետո Պողոսը հարց ա տալի, միթե Քրիստոսը բաժանված է, միթե Պողոսը խաչվեցավ ձեզ համար, կամ Պողոսի անունով մկրտվեցի, գոհություն եմ հայտնում Աստծուն, զարմանալի է, շատ քիչ հովիվներ եմ տեսել, որ գոհանում են Աստծուն, որ չմկրտեցին։ Վայ, հիմա որ մկրտում են, տարբեր ռակուրսներից նկարում են, վերևից, ներքևից, ռակուրսներ են բռնում, որ շատ Երևան, ասես դնում են էջերին։ Պողոսն ասում է, գոհանում եմ Աստծուն, ու տեսեք ինչ ասում, ասում է, որ ձեզանից ոչ մեկին չեմ մկրտել։ Բացի Քրիսպոսից, Գայոսից, որպեսզի ոչ ոք չասի, թե իմ անունով մկրտվեցիք, Ստեփանոսի ընտանիքին ևս մկրտեցի, չգիտեմ, թե ուրիշին էլ մկրտել եմ, թե ոչ, Քրիստոսին չի ուղարկել մկրտելու, այլ ավետարանը քարոզելու, ոչ թե խոսքի իմաստությամբ, որպիսի Քրիստոսի խաչը չիմաստազրկվի, իմ թարգմանության մեջ գրված այդպես։ Պողոսի, Ապողոսի, Կեփասի սինդրոմը, երևույթը, որ Քղվեի ընտանիքը պատճառ դարձավ, որ Պողոս անհանգստանա։ Ինչ էր տեղի ունեցել այդ եկեղեցում, սիրելիներս։ Գիտեք, երբ որ եկեղեցին փոքր է, եկեղեցին ավելի շատ կարող է կենտրոնացած լինել, զուտ լավ իմաստով եմ ասում, ես հավատում եմ, որ եկեղեցին պետք է կենտրոնացած լինի Քրիստոսի վրա, եկեղեցին Քրիստոսակենտրոն պիտի լինի, բայց ես հասկանում եմ, որ կան մարդկային ֆակտորներ, օրինակ, որ երբ որ եկեղեցու մարդիկ ուղղորդվում են դեպի հովիվը, եւ դա նորմալ է, որ եկեղեցու ժողովուրդը ուղղորդված լինեն դեպի հովիվն էլ նմանապես։ Բայց երբ որ եկեղեցին մեծացավ, Կորինթոսի եկեղեցին մեծացավ, հայտնվել էր եւ Կեփասը, եւ Ապողոսը, եւ ժողովրդի մեջ սկսվեց մի երևույթ բարձրանալ։ Ես Պողոսական եմ, ես Կեփասյան եմ, Յանովա վերջանում, հետաքրիր հայի արմատը էլի, ես Ապողոսյան եմ, հայտնվել էին որոշ իմաստուններ, ես էլ Քրիստոսյան եմ։ Հլը մենք դրանց էլ կանրադառնանք։ Կան չէ՞ սենց խոսում են ամեն մեկը մի բանից մեկն, ախպեր, ես ոչ մեկ հետ կներեք ես ժարգոնի համար, գործ ունեմ ես Քրիստոսյան եմ, բայց իրա վիճակը ավելի ծանր է։ Հիմա նկատել եք ես դարաշրջանի Քրիստոսյաններին, որոնք ոչ մի եկեղեցի չեն ճանաչում, ոչ մի հովիվ չունեն, իրան Քրիստոսի եկեղեցուց են, Եփեսացիների գրված պաշտոններ իրանց համար հեչ է, տեղական եկեղեցի գոյություն չունի, Քրիստոսյաններն են իրանք։ Հուսամ տենց մարդիկ չկան, Քրիստոսինը լինելը լավ է, Քրիստոսյանները դեռ մտածելու, լավ, շատ չխոսամ։ Գիտեք, երբ որ ես այս պատմությունը ուսումնասիրում եմ, սիրելիներս, ես տեսա, որ այս պատմության մեջ թերևս ուրիշ կերպ չեր էլ կարող լինել, որովհետև պատվավոր մարդիկ են, թե Պողոսը, թե Ապողոսը, թե Կեփասը, սրանք հիմնադիրներն են, սրանք ուսուցիչներն են այդ եկեղեցու։
բայց եկեղեցում մարդիկ խմբավորվել էին եւ փորձում են, երբ որ ես ուսումնասիրում եմ պատմությունը կորինթացիների օժանդակ տեղեկություններից, պատմաբաններն ասում են, որ անգամ Պողոսը, Ապոլոս իրանք տեղյակել չէին, որ եկեղեցում այդպիսի բաներ կան, եւ դրանց պատճառը, որ տեղյակ եղան, քղվեին տանիքներ, որոնք ոչ մի պաշտոն չունեն եկեղեցում, ոչ մի ծառայություն չունեն, բայց հավատարիմ են։ Ու ժողովրդի մեջ պատտվելով լսել են, որ այ մարդ մի հատ երևույթ է բարձրացել եկեղեցում։ Այդ երևույթը չէ, Պողոսն ավելի լավն է, քան թե Ապողոսը։ Նրանք են, այ մարդ չէ, Պողոսը, Ապողոսի քարոզը լսի, այ մարդ, հələ դու տես ինչ քարոզ անում։ Այն մեկը ասում է, հələ լսեք, լսեք, հələ դու կեփասին լնայեք։ Եվ հետաքրքիրը նաև, որ սիրելներս, եկեղեցին վտանգված էր այս երևույթի պատճառով։ Եվ քղվեի ընտանիքը, երբ որ լուրը հասցրեց, Պողոսն առաքյալն ասեց, «Էս ինչ եք անում դուք եկեղեցում»։ Գիտեք, ես ի պաշտոնե այն իմաստով, որ կարգված եմ ծառայ լինելու Աստծո ժողովրդին, իմ վրայով օրինակը բերեմ, չեմ համարցակվի որևէ մեկի վրա, մեկ-մեկ որ քարոզում եմ, գալիս են ասում, «Վայ, Հովիվ ջան, էս ինչ քարոզ տվեցիր դու»։ Ու որ ասում է, «Էս ինչ քարոզ տվեցիր»։ Ինքը ակնարկ անում, որ կան էլի քարոզիչներ էս եկեղեցում։ Ա, լավ դեն։ Այսինքն, թող սովորեն քեզան։ Դու ուրիշ ես։ Գիտեք, միամիտ հովիվները կան, նենց են տարվում, նենց են գերվում դրանից, սենց քրքրվում են, ասում են, «Վայ», ասում են, «Վերջապես ես գնա»։ Սիրելիս, բայց ես հավատում եմ, այս դրաման ասեցի, ես վստահ եմ, որ եկեղեցում եմ, ես գիտեմ, ես հայրերին ես եկեղեցում, ես ճանաչում եմ, բայց հետաքրիրը, որ ժողովուրդ այդ երևույթը փորձում էր բարձրացնել Կորինթոսի եկեղեցում, Կեփասյան, Պողոսյան, Ապողոսյան, եւ քղվեին տանիքը, երբ որ տարավ Պողոս առաքյալն ասեց, «Էս ինչ եք դուք անում»։ Ու հետո հասկացավ, ինչ լավա, որ ես եկեղեցում, ես մարդ չեմ մկրտել ստեղ։ Հուսամ եկեղեցում չկա այսպիսի բաներ, վստահ եմ։ Դուք որ տունը նստում եք, սուրճ եք խմում իրար հետ, խոսում եք եկեղեցուց, սենց զրուցներ չկա։ Սիրելի ձեր լռությունից լարում է։ Լարում է։ Շնորհակալություն Հակոբ իղբայր։ Այս լռությունից լարում է։ Կարծում եմ, սուրճ խմողների հետ ես բան եմ խոսում այսօր։ Այդ լավ, ավայ, Գայան քուրիկ ինձ Դավիթ եղբայրն էր վերում, ասեց, ես էլ սուրճ չեմ խմում, ասում եմ, սուրճ չխմող մարդիկ անշար մարդիկ են, սիրելիներ։ Ով այն ինչ-որ բան ստանում, շարունակեմ, սիրելիներ, ես լավելի խորնեմ գնալու։ Գիտեք, այս պատմությունը տրամաբանական ավարտ ունի։ Ինչու էր Պողոսը անհանգստացած։ Ես հավատում եմ, որ եկեղեցին առանց Քրիստոսի խաչի չի կարող ապրել։ Քուր երեխաներ, հանեք խաչը եկեղեցուց, այն կդառնա ավելի վտանգավոր, քան թե ներողություն եմ խնդրում, լավ չասեմ այդ բառը, հիմա հանկարծ ես չգիտեմ ոնց կն, ամենավատ տեղը կարող է դառնալ։ Խաչը եկեղեցուց հանի, ուրիշ տեղերում ավելի լավատեսորեն կարելի ենք մոտենալ, քան թե այնտեղը, որտեղից խաչը հանված է։ Եվ Պողոս առաքյալը, երբ որ խոսում էր, խոսելու ժամանակ ինքը շեշտում էր, ասում էր, «Լսեք», ասում էր, «Այդ երևույթի դեմը առնել է պետք, ինչու, որպիսի Քրիստոսի խաչը չիմաստաս զրկվի եկեղեցում, սիրելիներս, որովհետև խաչի վրա ոչ Պողոսն է բարձրացել, ոչ Ապողոսն է բարձրացել, ոչ Կեփասն է բարձրացել, ոչ, չգիտեմ, ես ինձ նկատեմ, Հակոբն է բարձրացել, խաչի վրա բարձրացել է միայն Քրիստոսը, և եկեղեցում պիտի մնա Քրիստոսը Քրիստոսի խաչը, որովհետև այլ կերպ մենք ապրելու ոչ մի զորության աղբյուր չեն կարող ունենալ։ Բայց հենց այն պահից, երբ որ եկեղեցում, Կորինթոսի եկեղեցում սկսեց ներքին ընդվզումները, «Ես Պողոսյան եմ, Ապողոսյան, Կեփասյան, Քրիստոսյան», Պողոս առաքյալը
տագնապ զգաց, որ եթե այսպես շարունակվի, Քրիստոսի խաչը կիմաստազրկվի։ Քուր երեխպայներ, որևէ մեկը իրավունք չունի եկեղեցուն ներսում, այսպիսի կուլտուրա բարձրացնի։ Բոլորն են, դրա համար Պողոս Առաքյալն ասում է, ով է Պողոսը, ով է Ապողոսը, մեկը ջրեց, մեկը տնկեց, բայց աճեցնողը Աստված է, աճեցնողը Աստված է, օրդնյալ լինի այն Աստված, որ աճեցնելու պրոցեսը որևէ մի մարդուն չտվեց, որովհետև եթե Աստված ինձ աճեցնելու իշխանություն տար, դրա համար հանգիստ եղեք սիրելիներս, հանգիստ, ձեր աճման հարցը ուղիղ Քրիստոսի վերահսկողության տակ է։ Ով է Պողոսը, ով է Ապողոսը, Պողոսը գրում է Կորինթացիներին, ուզում էր ասել, դա դադարեցրեք եկեղեցու մեջ այդ ընդվզումները։ Եվ ինչ լավ է, որ Կորինթոսում լավ սյուներ կային, լավ հայրեր կային, Պողոսի և Ապողոսի նման, որոնք չտրվեցին Կորինթոսի ժողովրդի այդ ներքին զրուցներին։ Գիտեք, ես հավատում եմ, որ եկեղեցում մթնոլորտը և նրա որակը միայն չի ձևավորվում հովի ջանքի արդյունքում, դա համայնքային, կոլեկտիվ, միասնական, որովհետև սիրելիներս մարմնի վրա չի կարող մի անդամ աշխատել, թերևս ես հովիվ եմ, բայց իմ հովությունը ընդամենը պաշտոն է, բայց ոչ թե անդամ։ Հասկացեք, ինձ համար անդամ լինելը ավելի կարևոր է, որովհետև եթե ես անդամ չլինեմ, բայց լինեմ պաշտոնի մեջ, ում եմ պետ, Պողոս դրա համար Սուրբ Գիրքն ասում է, ում է պետ, ամբողջ աշխարհը կշահես, բայց քո անձդ կկորցնես, ես չեմ ուզում իմ անձը կորցնեմ, ես ուզում եմ լինել մարմնի մի մասնիկը, և ժողովուրդը պիտի դրա մասին հոգ տանի, որ ներքին ընդվզումներ չբարձրանա։ Ով այս կիրակի քարոզում, տեսնես ով ա քարոզելու ես կիրակի։ Ես Հովանես Մկրտչի դերն է տանում, ճանապարհ եմ պատրաստում իր համար։ Այո, հա, աղաջանը, ինչ լավ աղաջանն Հակոբ չի լինելու, ինչ լավ ա, ինչ գիտես, քանի աղաջանը ստեղ չի ասեմ, ես իրա ներկայությամ դժվար ես ասեմ, ով եմ ես, որ աղաջանին դեմ դուրս գամ, սիրում եմ, ինքի իմ ընկերն ա, մենք շատ մտերիմ ենք իրար հետ։ Հասկանում եք, չէ՞ սիրելիներս, առաջի սինդրոմը, որ Պողոս Առաքյալն իմացավ Քղվեի ընտանիքից, եկավ ասեց, հովիվ Պողոս, դու գիտես ինչ ա կատարվում եկեղեցում, ասեց ինչ, ասեց մեկն ասում ա, Պողոսյանը, մեկն ասեց, ես Ապողոսյանը, մեկն ասեց, նա որ քարոզմա, ես գղամեն, մեկը դե որ չի քարոզմի, ինչ լավ ա, վայ, ես ինչ լավ ա, որ ես, ո՞նց սիրելիներս, դու դրանով փակում ես Աստծո ձայնը, որ Աստված կար, եթե Աստված քարերի միջոցով կարող է խոսել, ուրեմն Աստված բոլորի միջոցով էլ կարող է խոսել իմ սրտի հետ։ Եվ այդ մարդկային մոտեցումը սիրելներս, դա ֆակտոր է մարդկային, դա կարող է պարբերաբար բարձրանա մեր սրտի մեջ հարազատներս, անգամ այդ ֆակտորը երբ որ բարձրացավ, Սամուելը Դավիթին ընտրելու չփոթվեց, տեսավ Դավիթի մեծ եղբորն, ասեց, ահա, գեղեցկադեմ, բարձրահասակ, սա է, որին Տեր ընտրել է, Տերն ասեց, ոչ Սամուել, դա քո տեսանկյունն է, դա քո տեսածն է, մարդը ընտրում է, իսկ Աստված, վերջ, իսկ Աստված նայում է սրտին։ Քուր երեխպայներ, բոլոր տեսականորեն բաները կարող են մեզ շփոթեցնել, դրա համար մենք մի լավ գիտենք, մի լավ բան գիտենք, փառք այն Աստծոն, որ իր եկեղեցու մեջ հրաշալի հայրեր ունի դրած, և չկա ոչ Պողոս, ոչ Ապողոս, ոչ Կեփասյան, ոչ Քրիստոսյան, բոլորս էլ Աստծոնն ենք, Աստված էլ մերն է, և այնպես պիտի անենք, որ Քրիստոսի խաչը չիմաստազրկվի եկեղեցու մեջ, և հավատացողը պիտի ասի, ամեն, ամեն։ Երկրորդ բանը, որ մենք տեսնում ենք Քղվեի ընտանիքից, երբ որ լուրը հասավ Պողոսին, սա է սիրելիներս, ես վերնագրեր եմ դրել, ենթավերնագրեր ավելի ճիշտ, սա է, երբ որ հովիվը մի բան է որոշում ավակների հետ միասին,
հանկարծ գտնվում են մարդիկ, որոնք փորձում են եկեղեցու մեջ մեկ այլ ուրիշ կարծիք ձևավորեն։ Գիտեք, չէ, հիմա այլ կարծիքի դարաշրջան ենք մենք ապրում, եւ սա շատ վտանգավոր է։ Թերևս ես այլ կարծիքին դեմ չեմ, այլ կարծիքը լավ բան է, եթե այն ծառայում է շինության, բժշկության, միաբանության։ Թերևս, եթե շատ ես խորը համոզմունք ունեմ, որ իմ այլ կարծիքը ամենաճիշտը, բայց եթե դա բաժանող է, դադարել է պետք, սիրելներս։ Դադարել է պետք։ Ես հավատում եմ, գիտեք, ես չեմ հավատում, որ եկեղեցում դեմոկրատիա պիտի լինի։ Այն իմաստով, որ ես դեմոկրատիան եկեղեցում ավելի շատ եմ ընդունում, դեմոկրատիան։ Եթե իհարկե ծանոթ բառեն են սրանք, ամեն ինչ գլխից է գալիս։ Ամեն ինչ գլխից է գալիս։ Եվ իշնում մինչև, հասկանում եք սիրելներս, շատ վտանգավոր է եկեղեցին ինքը, ես հավատում եմ, որ ստեղ տենց բան չկա, այլ կարծիք չկա, ստեղ հենց հովիվները, ավակները մի բան որոշում են, մենք մի անգամից հիշում ենք Եբրայցների գիրքը, որտեղ գրված է, հնազանդվեցեք ձեր առաջնորդներին, ես հավատում եմ, որ ստեղ տենց է։ Ով ծիծաղեց, շնորհակալություն անկեղծ ծիծաղի համար։ Քուր երեխաներ, սա շատ վտանգավոր երևույթ է, հիմա տեսեք ինչ ասում Պողոս առաքյալը, ասում է, աղաչում եմ ձեզ եղբայրներ, առաջի կորինթացների առաջի գլխի 10-11 համարները, աղաչում եմ ձեզ եղբայրներ, մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով, որ ամենդ միևնույն խոսքն ունենաք, եւ երկպառակտություններ չլինեն ձեր մեջ, այլ միևնույն մտքի, միևնույն կարծիքի մեջ հաստատված լինեք։ Բայց զարմանալը, գիտեք, այստեղ կարող ենք, եթե հոգևոր մեր ընդունակությունները կորցնենք, այստեղ մարդկորեն, որ նայենք, հակասություն առաջանում։ Ինչ, Պողոս առաքյալ, այդ դու ո՞նց ես համարձակում, միևնույն միտք, այս դարաշրջանում միևնույն միտքը ո՞րն է։ Այլ կարծիք, տարբեր մտքեր, անգամ մենք այսօր քաջալերում ենք, որ մարդիկ տարբեր մտքեր պիտի ունենան, արտահայտեն իրանց մտքերը, եւ այլը, եւ այլը։ Ես իմ ընտանիքում այդպիսի բան չեմ սովորեցնում, սիրելիներս, իմ ընտանիքում։ Իմ ընտանիքում հոր որոշումը պիտի հարգվիմ երեխաների կողմից։ Ես մի օր մեկին հարցրեցի, ասեցի, բայց ինչու՞ չես երեխեքին վերցնում գազ պաշտամունքի։ Ասեց, դե իրանք այդ ժամին քնում են։ Հետո իրանք մեծացան, այդ քնող երեխեքը, լուշադի լսեք սրանք հետևությունը։ Հարցրեցի, բա քիչ են երեխեքը եկեղեցի գալի։ Դե իրենք պիտի որոշեն, ես չեմ կարող իրանց ստիպել։ Յո։ Ու հիմա ոչ ինքը կա, ոչ էլ երեխեքը կան, այլ կարծիք, դու թող ինքը որոշի։ Գիտեք, սիրելիներս, մինչև իմ երեխաների չափազ դառնալը, ես դեռ այն համոզմունքին եմ, կարողա ես էլ եմ արդեն այն մամընտներից մնալու, որոնք թանգարաններում հիմա դարը փոխվել, ակոբ եղբայր տեն չի, ես հասկացել եմ ու ես գիտեմ, որ մինչև չափազ դառնալը, իմ երեխաները պիտի ընդունեն իմ կարծիքը, եւ երբ որ գրված է միևնույն կարծիքը ունենակ, դա չի նշանակում, եկեք սաղս տեսնենք ինչ կարծիք ունենք ու փորձենք։ Դուք նկատել եք, սիրելիներս, հենց կարծիքները, մտքերը իրար վրա են ուզում հավաքեն, այնպես մի հատ բոմբա տրակում այդտեղ։ Եվ եկեղեցում այդպես չի կարող լինել, սիրելի հովներ, եթե հանկարծ մի սխալ բան կարող եք աչքով անել, ես գիշն եմ, կարծում եմ սենց պիտի լինի։ Սենց պիտի լինի, որովհետև դե այս այ մարդ էս ինչ որոշեցին, սենց չեն կարա սենց մի հատ ուրիշ բան որոշեն։ Գիտեք, հետաքրիր է, որ դու լսում ես այդ մարդկանց, որ ուշադրի լսում ես, հասկանում ես, նեն չի, որ իրանք վատ բան են ասում, կարող են ճիշտ բան ասել, բայց եթե վերցնենք ճշտերը եւ վերցնենք ճշմարտությունը, գրեթե բաներ, սրանք տարբեր բաներ են։ Միևնույն խորհուրդը, միևնույն մտքի, միևնույն կարծիքի մեջ հաստատված եղեք։
Եվ ես հավատում եմ, որ այսօրվա 21-րդ դարի եկեղեցին սիրելներս, դրա համար, քանի որ կիրակիչ է, ես մի քիչ սենց այս ուղությունները վերցնեմ, թույլ տվեք, 21-րդ դարի եկեղեցին կարիք ունի այս աստվածաշնչյան չհինացող ճշմարտությունները կիրառի եկեղեցու մեջ։ Ես այս վերջերում մի հատ վիդեո տեսա, հիմա ինտերնետի դարա, անգամ եկեղեցու ներսի պատմություններն են հանում մարդիկ դնում վիդեոներով, անկեղծ առանց չափազանցնելու, որևէ մի բառ չեմ չափազանցնում, եկեղեցում խորհուրդը, անդամական խորհուրդը, միևնույն կարծիքի չեն եկել, և այն պլասմասից սպիտակ աթոռներ կան, ցենց մեկ էլ ցույց են տալի վիդեո, ոնց են այդ աթոռները վերցրած, իրար խփում են եկեղեցում, այսինքն այդ հոգևոր մասում չհաջողվեցին, որոշեցին ուժային միջոցներով հարցրել, դա դրված էր ինտերնետի մեջ, կարծիքները տարբեր են, թերևս աթոռները նույն գունն ունեին, ես հավատում եմ, որ ես եկեղեցում տես բան չկա, այլ կարծիքները մենք, ես գիտեք ինչ եմ հասկացել սրաներս, մենք զսպելու կարիք ունենք մեզ, չէ որ ժուշկալությունը միայն հո մարմնին չի վերաբերվում հարազատներս, ես հավատում եմ, որ ժուշկալությունը, որը համարվում է Սուրբ Հոգու պտուղ, որպես պտուղ, չասեմ պտուղներ, որտեղ պտուղը մեկն է Սուրբ Հոգու, ժուշկալությունը դա միաժամանակ մեզ շնչին պիտի վերաբերվի, այսինքն մտքին, կամքին և զգացմունքին, և երբ որ ես հասկանում եմ, որ իմ կարծիքը կարող է լարվածություն բերել, ես ավելի լավ հնազանդվեմ, և դա ընդունելի է Աստծո կողմից սիրելներս, թերևս իմ կարծիքը իմ համոզմամբ դա կարող է լինել ավելի շինող, ավելի կառուցողական, ինչն էր նկատի ուներ Հիսուսը, երբ որ ասում էր, երբ որ ձեզ կանչեն, ոչ, ռուսերեն չասեմ, լավ, հարսանիքը, ինչ-որ մի հատ լավ տեղեր, և մի անգամից մի գնան նստելու սեղանի գլխի վերևում, կներեքին բարերով եմ սասում, նստի այնտեղ, և ինչ պատվավոր կլինի, որ քեզ ասեմ վերկած և արի նստի այստեղ, ես հավատում եմ, եթե իմ կարծիքը Աստծոց է, բայց եթե ես ճիշտ իմ տեղում չլինեմ, ես Աստծո տվածը կարող եմ փչացնել, սիրելիներ, սրա մեջ շատ կարևոր բան կա, և եթե ես Աստծո ուզած տեղում լինեմ, թերևս դա իմ, այդքան էլ իմ դուրը չի գալի այդ պահին, բայց դա Աստծո ուզած տեղն է, մի գնա նստի այնտեղ, նստի այստեղ, վստահեցնում եմ քեզ կգտնեն, քեզ կգտնեն և կասեն, բան պիտի ասես, դու ասա, սա շատ կարևոր է եկեղեցում, դրա համար Պողոս արա, փառ Տիրոջը եկեղեցում քղվեի ընտանիքի պես ընտանիքների համար, որոնք ժամանակին շուտ ասում են, հովիվ ջան, լիքը կարծիքներ կա, սենց բաներ են ասում, սենց են խոսում, ասում են, բա սենց պիտի լինի, սիրեք այդ ընտանիքներին սիրելներս, սիրեք տենց ընտանիքներին, այդ ընտանիքները քիչ են, բայց լավն են իրանք, հա, մենք իրանց ասում ենք, խաբարով բզող, խաբար բզիկ, բայց դրանք ավետաբերներ են, Ամոսի գրքում երրորդ գլուխ երրորդ համարը տեսեք ինչ ասում սիրելիներս, միթե երկուսը կգնան միասին, եթե համաձայնված չլինեն, սիրելիներս, ինչ էլ որ խոսենք, մեր խոսակցությունը պիտի եկեղեցուն առաջտանող լինի, այն պիտի շարժի եկեղեցին առաջ, բայց գիտեք ինչն այնց միջ մտահոգել են, որ իբր թե ճիշտը խոսում վերջում ասում, բայց դե չասեմ, դու ենքան արդեն բանասիր դրանով, սրանք այլ կարծիքի մա, դու ենքան բանասիր, ավելի լավ էր, սենց ասեիր, որ մարդիկ հելե ժամանակ կհասկանային, բայց սենց չասեմ, ինչ, դու անկեղծ ես, դու իսկապես իրոք դա անկեղծություն նաքո, իպր չասեցիր, դու նիտոշ դու չասեցիր, դու արդեն վարակեցիր, լծրեցիր այդ մարդում, տարակուսանքի մեջ դրեցիր, հիմա ինքը գնալու է տուն, տունը խոսելու է, տունը խոսելուց հետո ամուսինը գնալու է
Այն մեկի հետ խոսի, այն մեկը խոսելու է Ապողոսի հետ։ Եթե Ապողոսն է սրտից թույլ է, որ վերջում իրեն գովում են, դուրս է գալու Պողոսի դեմ, եւ այդ ներքին ընդվզումները սիրելերս տրորելու է եկեղեցու, մենք իրավունք չունենք, դրա համար խնդրում եմ հարազատներս, «Кто предупреждён, тот вооружён»։ Ով զգուշացված է, նայել պաշտպանված է։ Մենք պիտի թույլ չտանք, որ այս կուլտուրան մտնի։ Եվ փառք Աստծո այն հայրերի համար, որոնք պահում են եկեղեցին, որ այդ մտնոլորտը չճողոպրի եկեղեցու մեջ։ Այլ կարծիք, հաջորդ բանը, որ քղեի ընտանիքը հայտնաբերում է, իհարկե մեկ այլ ուրիշ տեղերից են կարդալու, բայց քանի որ ասել եմ քղվեի ընտանիքը, սա ուղղակի փոխաբերական իմաստով շարունակենք, սա է, որ Եկեղեցին պիտի, երբ որ ես ասում եմ եկեղեցին, միաժամանակ նկատի ունեմ անհատը, ինքը եկեղեցու հետ քայլել պիտի սովորի։ Եկեղեցու հետ քայլել պիտի սովորի։ Հռոմեացիների գրքի 16 գլուխ 17 18 համարներում գրված է, եղբայրներ, աղաչում եմ ձեզ, որ զգուշանաք նրանցից, ովքեր հերձվածներ ու գայթակություններ են առաջացնում այն վարդապետությունից դուրս, որ դուք սովորել եք։ Տեսեք, ես ձեզ մի հատ բան ասեմ, ես չեմ հավատում, որ ինչ որ մեկը գալիս է ձեր դուռը ծեծում, որ ձեր սովորածածիցը ձեզ գցի, չկա այդպիսի բան հիմա սիրելներս, հիմա ուրիշ բան է մեր դուռը ծեծում, այսօր ինտերնետի թակոցը շատ հզոր է։ Մեր համար այնքան բաց բաներ կան այսօր։ Եվ հետաքրքիր է, որ գիտեք, շատ ժամանակ եկեղեցում մարդիկ իրենց տրամադրությունը գցում են, ինչի համար, լսեք ուշադիր։ Կիրակի օրը լսում են իրենց եկեղեցու վարդապետություն, իհարկե այստեղ ավետարանի վարդապետության մասին առաջի հերթին, բայց այնուամենայնիվ մենք հավատում ենք, որ ամեն եկեղեցի իր ուրույն, չգիտեմ, ասեմ, դենկան ունի, թեկուզ մեր դենկան, եթե վերցնենք Քրիստոսին, իր դրվածքն ունի, իր տեսիլքն ունի գնալու։ Մարդիկ են եկեղեցում եկել տենմես, լավ են, տարիներ շարունակ սենց խանդավառ, ծառը մեկ էլ տենմես, ինչ որ սենց, որ սենց արդեն էլ տրամադրություն սենց գալիս նստում են հազիվ, ինչ ա եղել, բանի սպարզում ա, այնքան բաներ ա լսել, համեմատել ա իրանց եկեղեցին այդ լսածի հետ, ու հարցեր ունի իրա մեջ, լիքը հարցեր ունի իրա մեջ։ Քուր երեխպայրներ, քայլել եկեղեցու հետ, սա շատ շատերից գրավական է, որպիսի ոչ միայն Աստված մեզ գործածի, այլ մենք տիրոջ հոտից ետ չմնանք։ Ես հավատում եմ, որ դու հիմա, որ այստեղ նստած ես, սա քո հոտն ա։ Դու ես հոտում, Աստված քեզ դրել է այս հոտի մեջ, եւ այս հոտից ետ մնալը շատ վտանգավոր է։ Ես հավատում եմ, որ ինձ մարդիկ կհասկանում են։ Ես գիտեմ, որ հասկանում են ինձ։ Եվ դրա համար երբեք չփորձես եկեղեցիդ համեմատել մեկ այլ եկեղեցու հետ, հիմա չասեմ լավ թե վատ, որովհետեւ եթե կա ուղադավան եկեղեցի, լավ ու վատը էլ չկա, բայց կան դրվածքներ, կան որոշ բաներ, որ սիրելիներս մենք ընդունում ենք որպես ուսմունք մեր ավակների կողմից, խոստովանում եմ, որևէ մեկը հովներից ինձ այս հանձնարարությունը չի տվել, որ խոսեմ այսօր։ Բայց Գաղատացիների գրքում լնայեք Պողոս առաքյալն ինչ ասում, ուրիշը չկա, 7-ից եմ կարդում առաջի գլուխ, միայն թե կան ոմանք, որ ձեզ խռովեցնում են։ Ինչ եղավ ձեզ, Գաղատացիներ, ինչ եղավ ձեզ, դուք ժամանակին անգամ ձեր աչքերը կարող էիք հանել տալ, դուք պատրաստ, ինչ եղավ ձեզ, ասում եք կան ոմանք, որ խռովեցնում են, կամենում են Քրիստոսի ավետարանը փոխել, բայց եթե մենք էլ կամ երկնքից մի հրեշտակ ավետարանը ձեզ նրանից ուրիշ, քան թե որ մենք ավետարանացինք ձեզ, նզովյալ լինի, ինչպես առաջ ասեցինք եւ հիմա էլ դարձյալ ասում ենք, եթե մեկն ավետարանը ձեզ նրանից ուրիշ, քան որ դուք առաջ ունեիք, թող նզովված լինի։ Գիտեք, հետաքրքիր է, այնպես չի, որ ուրիշ տեղեր ավետարաններ կարող են չքարոզել, բայց ես ձեզ մի հատ ինդիկատոր եմ ուզում տալ ձեր ձեռքը, սիրելիներս, եթե քո ուրիշ տեղերում լսած ավետարանը քո եկեղեցում քո մեջ խռովություններ ա բերում, կասկածանքներ ա բերում, նու միգուցե մեր լսածին ուշադրություն դարձնենք,
Էդ ի՞նչ լսեցինք։ Տարիներ շարունակ լսել եմ, օրտնվել եմ, ուրախացել եմ, խանդավառվել եմ, այս եկեղեցին պատճառը դարձել, ամուսնացել եմ։ Այնքան ասի հերազդանցիները մերոնք են, մերոնք միշտ եք աղջիկս արդեն հերազդանցու հետ ամուսնանում, էսա պատրաստվում։ Լավ էր ամեն ինչ, բայց չգիտես ինչու ինչ որ բան խռովեցրեց, ինչ եղավ, այդ ինչ ավետարան լսեցի, որ ինձ խռովեցրեց իմ եկեղեցում, ես ինչ որ տարօրինակ տրամադրություններով եմ գալիս, ուրեմն ուշադիր լինենք սիրելիներս մեր լսածին։ Հաջորդը, գնացինք առաջ, ես կոչել եմ այսպես հպարտությունը։ Երբ որ ինչ որ մեկը միշտ փորձում է մի գլուխ իրան բարձր ցույց տա, սենց բոլորը հավասար իրան հետ անկեղծ սիրով գնում են, մեկ էլ տեն մեզ, մեկի հինադ ունես բարձրը փռշտում, որ դու հասկանում ես, էլ այ մարդ ասում ես, դե լավ հասկացանք, հիմա կարելի էր տենչանը, չէ, դու հասկանում ես, որ անգամ այդ մարմնի հետ կապված այդ երևույթը մարդը կարողանում է հանկարծ օգտագործել, որ մի գլուխ պետք անպայման ինքը բարձր երևա։ Էլի Կորինթացիների գրքում Պողոս առաքյալը նեղված գրում է, նայեք սիրելիներս, իսկապես, դրա համար ես ասեցի այսօր քարոջը մի փոքր նայենք, էլի շատ հետաքրքիր այստեղն էլ, ասում է, դուք արդեն կշտացել եք, ես ձեզ մի հատ բան ասեմ սիրելիներս, ինչքան ուզում ա ես հոգևոր աճեմ, բայց եթե ես արդեն նկատել եմ, որ էլ ինձ կերակրող չկա բեմից, Յակոբ եղբայր, ախր կարա ուրիշ կողմն է լինի, դուք հիմա չերցը, չեմ հավատում, այդ ո՞նց եմ ես աճել, որ արդեն Հիսուս իր ծառաների միջոցով էլ չի կարում ինձ կերակրի այ մարդ, ես ի՞նչ հզոր աճա, բա որ մեկ-մեկ գալիս ասում են, ես գրում եմ ուրիշ եկեղեցի, ասում են ինչու, ես տեղ չեմ աճում, կարծես եկեղեցին ա իր աճի պատասխանատուն։ Ես ուզում եմ ձեզ պաշտոնապես ասել ըստ Սուրբ Գրքի հիման վրա, եկեղեցին չի կարող պատասխանատվությունը վերցնել քո աճի, ինքը կարող է ջրի և տնքի, աճի պատասխանատուն Քրիստոսն է անձամբ։ Եվ սա պատահական չի սիրելիներս, որովհետև դա ստիպում է ինձ, որ ես նրա հետ իմ անմիջական կապը երբեք չկորցնեմ։ Եվ տեսեք, Պողոս առաքյալն ասում է, արդեն կշտացել եք, հարստացաք, առանց մեզ թագավորեցիք, Երանի թե թագավորեիք, մենք էլ ձեզ հետ թագավորեինք, Երանի այդպես էլ լիներ, որ էլ մենք բան չունենք տալու ձեզ, դուք գաք էստեղ և դուք տազմեք մեզ, դուք տակ մեզ, այնքան եմ սիրում Մովսեսի ու Հեսուի միջև եղած զրույցը, Հեսուն եկավ ասեց, լիքը մարգարյացողներ կան, Հեսուն ասեց, իհարկե լիքը բառը ես ասում եմ, լիքը չեն, ընդամենը երկուսն էին, որ չէին բարձրացել Սարը, երբ որ Մովսեսն իմացավ, Մովսեսը Հեսուին ասեց, ինձ համար ես հոգտանում, Երանի ամբողջ Իսրայելը մարգարյան էր, Երանի ամբողջ Իսրայելը թագավոր էր, ես հավատում եմ բոլոր ուղիղ սրտով հովիվները, որոնք ունեք դուք այս եկեղեցում, իրանք այդպես են մտածում, ես լավ հասկանում եմ հիմա ինչ Երանի թագավոր ենք, բայց այդպես չի լինում սիրելիներս, հիշի, հենց զգացմունքների մեջ ինչ-որ մի պահ գալիս է, որ արդեն դու էլ բան չես ստանում ստեղից, հավատա այդ են պանը, երբ որ դու ուզում ես քո գլուխը մի քիչ ավելի բարձր երևա ուրիշներից, մի գուցե իջնելու պահ կա, մի գուցե իջնելու ակնար կա իսի մասացի մեջ, որովհետև ինձ այսպես է երևում, թե Աստված մեզ առաքյալներից շատ հետիններ արավ մահապարտների պես, որովհետև աշխարհքին տեսարան եղան հրեշտակներին էլ մարդկանց էլ, մենք հիմար ենք Քրիստոսի համար, իսկ դուք իմաստուն եք Քրիստոսումը, մենք տկար, իսկ դուք զորավոր, դուք փառավորված, իսկ մենք անարգված, Պողոսը ստիպված էր, որ ես նամակը գրեր Կորինթացիներին, ասում էր Երանի թե թագավոր, Երանի այդպես էլ լիներ, բայց ինքը նկատի ուներ, որ հպարտացած եմ որոշները, այդպես էլ գրում է հետո ինքը, հպարտացած եք, իջեք Կորինթացիներ, իջեք, որովհետև շատ վտանգավոր բան է երևույթ է, որ ես ձգտում եմ ինչ-որ մեկից մի գլուխ բարձր երևամ, շատ վտանգավոր է սիրելիներս, հաջորդ բանը սա է, իհարկե գլուխ բարձր լինելը
մեկ այլ բան է հպարտ, բայց առաջինը լինելու էս ձգտումն էլ կա վտանգավոր եկեղեցու մեջ, իհարկե կորինթացիների հետ կապ չունի, բայց երրորդ Հովանես առաջի գլուխ 9-10 համարներում տեսեք ինչ ասում Հովանեսը, ասում է ես գրեցի եկեղեցուն, բայց Դիոտրեփեսը, որ ուզում է նրանց միջումը առաջի լինել, մեզ չի ընդունում։ Ասում է, քանի որ ինքը առաջինն է ուզում լինել, հիմա ես սրա մասին մի քանի կարևոր բան պիտի ասեմ, բայց թույլտվեք մինչև վերջ կարդամ։ Սրա համար եթե գամ, նրա գործերը կհիշեմ, որ չար խոսքերով շատախոսություն է անում մեզ վրա, և սրանով էլ չի բավականացած, ոչ ինքն է ընդունում եղբայրներին։ Նրանց էլ, որ ուզում են ընդունեն եղբայրներին, արգելում է և եկեղեցուցը հանում։ Եկեք փորձենք հասկանալ մեր ժամանակներում դա ոնց կարող է լինել։ Գիտեք, այսպիսի մարդիկ իրենց միշտ փորձում են ներկայացնել ժողովրդի մեջ մի այնպիսին, որ արդյունքում մարդիկ սկսում են կպնել իրենց, փոխանակ Քրիստոսին կպցնեն։ Կպցնում են իրենց, դառնում են կարծես թե լավ խորհրդատուներ, ներսում, ոչ մեկ չգիտի այդ պրոցեսների մասին, մանավանդ երբ որ նոր է գալի եկեղեցի ինչ-որ մեկը, մանավանդ որ ինչ-որ մեկը տկար է, այդքան շատ բան չգիտի, չի հասկանում, մի անգամից ընկնում է այդ մարդու թակարդը և ինքը սկսում է դառնալ իր խորհրդատուն, գիտես, սկզբից խոսում է Քրիստոսի անունից, հետո խոսում է իրանից, հետո ակնարկանում, որ դե ինքը այդքան էլ գնահատված չի, բայց Տերը հիմա իմ միջոցով քո հետ խոսում է։ Հետո սկսում է մարգարություններ անել իրա վրա, հրաշքներ անում։ Գիտեք, ես նկատել եմ, որ իսկապես կարա հրաշքներ լինի, բայց առանց Աստծո, այդպես գրված է։ Ասմա, եթե անգամ մարգարություններ լինեն, կատարվեն, հրաշքներ լինեն, բայց վերջում էլ, որ ասի գնանք ուրիշ Աստծո պաշտենք, հին ուխտում է դրա մասին գրված, չեմ ուզում առադառնամ։ Հետո այս մարդը լսում, հետո այդ մարդը, ով որ լսում է իրան, փորձում է եկեղեցում ուրիշների հետ էլ ընկերություն անել, մեկ էլ ով որ իր խորհրդատուն է, սկսում է լարվել, բայց պետք է, որ դու իր այդպես մոտիկություն ես անում։ Բայց դե, ախր մենք պայմանավորվել ենք, չէ, զգուշեղի մարդկանցից, հեռու մնա, գործուն ես մարդկանցից, կամաց իր խորհուրդներով, հասկանում ես, որ այդ մարդ առաջինն է ուզում լինել։ Եվ ում էլ, որ ինքը վերահսկում է, փորձում է դրանով պահել իր, և տեսեք, հենց ինքը նկատում է, որ իր խորհրդատվության տակ չակերտավոր մարդը փորձում է եղբայրների հետ շփվել, սկսում է լարվել։ Քուրեր եղբայրներ, ես ձեզ մի հատ լավ բան ասեմ։ Երբեք թույլ չտաք ձեզ ինչ-որ մեկը խանգարի, որ ձեր եկեղեցու քուր եղբայրների հետ ազատ շփվեք։ Ուզում է առաջինը լինել և եղբայրներին չի ընդունում, հանկարծ որ ուզում են եղբայրները չփվել, արգելում է, ամեն ինչ անում է, որ եղբայրներից հեռու մնա, ամեն ինչ անում է, որ ավակներից հեռու մնա, ամեն ինչ անում է, որ ավակներին շատ չմոտենա։ Ես քեզ կասեմ, ես հիշում եմ մի օր, ես իսկապես անկեղծ առանց չափազանցնելու, մի օր մի քույրիկ տարիներ հետո, երբ որ սկսեց եկեղեցի գալ, պատմեց մի անձնավորության մասին, որ արգելել էր իրեն աստվածաշունչ կարդալու, տեսեք ինչ էր ասել, դու չկարդաս, ես կկարդամ, քեզ կսովորեցնեմ։ Ճիշտ է, սա ծայրահեղ պատմություն է, բայց այդ առաջին լինող մարդիկ տենց ծայրահեղ բաներ չեն անում, որ չբացահայտվեն, իրենք շատ հանգիստ, շատ սենց հոգևոր քողարկված վիճա, ասում է Հովանես, ասում է ես կգամ, և Երանի են քղեի ընտանիքները, որոնք բացահայտում են այդ վիճակները, և գնան և կանգնեն և ասեն, թույլ տուր այդ քույրը քույրերի հետ շփվի, թույլ տուր եղբայրների հետ շփվի, ի՞նչ ես վերցրել քո վերահսկողության տակ մենակ, ու չես թողում ոչ մեկը չփվի ինքը։ Սա կարևոր է, սիրելներս, ասում է Մարկոս ավետարան 9-րդ գլխի 34 համարում,
Եվ նա նստեց 12-ին կանչեց եւ ասեց նրանց. Եթե մեկն ուզում է առաջին լինել ձեր մեջ, թող ամենից հետինը եւ ամենին ծառա լինի։ Եթե ուզում ես առաջին լինել։ Եթե, գիտեք, առաջին լինելու ձգտումը ինքը ինչ որ լավ բաներ կարող ունենալ իր մեջ, բայց Հիսուսը, այն որ ասում է ռեգլամենտիրո, չգիտեմ հայերեն ոնց կարելի ասել, խոսքով ձևա, այո, բացածումը թե դա ոնց պիտի լինի, լավ ես անում, որ ուզում ես առաջինը լինել։ Լավ ես անում, բայց նա ով որ ուզում է առաջինը լինել, նա պիտի բոլորին ծառա լինի։ Նա պիտի հետինը լինի եւ բոլորին ծառա լինի, սիրելիներս։ Արմունկներով հրել գնալ առաջ եկեղեցում է, դա շատ վտանգավոր երևույթ է։ Մեկ երկու կետ էլ կարելի է, հա, թե վերջացրել է ժամանակ արդեն։ Հակոբ եղբայր։ Ես մի կետ եմ ուզում ասեմ, թերևս մի քանի կետեր կան, բայց ինձ շատ հետաքրքրող է, երբ որ եկեղեցում երիտասարդներն ասում են, «Էլ մեծերը մեզ չեն հասկանում»։ Էլ մեծերը, քղեի ընտանիքը, այսպես բաներ էլ բացահայտում եկեղեցին սիրելիներս։ Էլ մեծերը մեզ չեն հասկանում։ Հիշում եք, ով այդպիսի բան ասեց։ Ով Իսրայել, գնա քո տուն, այլևս քեզ հասկացող չկա։ Հիշում եք, երբ որ Ռոբովամի եւ Հերոբովամի միջև պատմություն, գնա Իսրայել, դու թակավոր չունես, քեզ հասկացող չկա։ Իսկ Աբիսողոմն էլ ասում էր, հիշում եք այդ պատմությունը, կանգնած պալատի առաջ, երբ որ մարդիկ գալիս են թակավորի մոտ, միջև մտնել ասում էր, «Դատդ ի՞նչ է։ Ինչո՞ւ կարամ քեզ օգնեմ»։ Գիտեք, ամեն հարց տվողը չէ, որ իսկապես լավ դրդապատճառ ունի ինձ օգնելու։ Ինչո՞ւ կարամ քեզ։ Ասում են, երբ պատմում են եւ ասում են, «Արի, ես քո դատն ավելի լավ կտեսնեմ»։ Եվ հետո գրված է, որ պատմությունն ասում է, որ Իսրայելի սիրտը ծրվեց թագավորի նկատմամբ։ Ամենավտանգավոր բաներից մեկ այսօր եկեղեցում սերներից, եւ դա աշխարհի կողմից ուղված մտքեր են, որ փորձում են ճողոպրել մտնել եկեղեցի։ Մեծերը էլ մեզ չեն հասկանում։ Հիմա Ռուսաստանում նոր երևույթ է սկսվել, չգիտեմ, դա եկել Ամերիկայից, երիտասարդական եկեղեցի այսպիսի արտահայտություն կա. Մալադյոժնե ցերկվ։ Գուրեր եղբայրներ, ես ուզում եմ ձեզ մի շատ կարևոր բան ասել։ Սա ամենաահավոր, վտանգավոր բաներից մեկն է, ինչու՞, որովհետև երբ որ մենք կարդում ենք ծննդոցից մինչև հայտնության գիրքը, մենք տեսնում ենք, որ Սատանայի ամբողջ ուժերը ուղղորդված են, որպեսզի կտրվի հաջորդականությունը մեծ սերունդից երիտասարդ սերունդը։ Ես չեմ տեսել մի մատաղ սերունդի, ես չեմ տեսել մի ծառայող հաջողված երիտասարդ, որ կտրի այդ օրտնությունը մեծից անցնող դեպի փոքրը եւ ինքը հաջողված լինի։ Սուրբ գիրքը ցույց է տալիս, որ Աստված Իսրայելի դեմ բան ուներ եւ դրանցից մեկը սա էր, որ նրանք խախտեցին հայրերի գծած սահմանները։ Սիրելի երիտասարդներ, իմ հարազատ քույրեր եւ եղբայրներ, ի՞նչ նկատի ունենք, երբ որ ասում ենք մեծերը մեզ չեն հասկանում։ Ի՞նչ նկատի ունենք, երբ որ դա մենք կարող ենք ասել, բայց կա մեկ այլ ուրիշ կողմ։ Մենք հավատում ենք, որ օրդնությունը գալիս է գլխից, եւ Երանի ձգտենք, որ մեր մեծերը մեր վրա ձեռք դնեն։ Ես հիշում եմ, առաջ շատ էր տենց բան, ես վազում եմ, ասում եմ, մեկը ձեռք դնի ինձ համար օգոթի, ես մի հոգևոր հայր է, ես մի ուսուցիչ, ես մի քարոզիչ։ Հիմա գիտեք, այսպեսի միտքը, դե իրանք ինչ են հասկանում, իմ հետ ինչա կատարվում։ Կարող է կենցաղային բաներում քեզ չհասկանան, քո լեզուն չհասկանան, բայց նրանց մի աղոթքը եւ ձեռնադրությունը Աստված պատճառ դարձնի եւ արմատական փոփոխություններ գա քո կյանքի մեջ։ Սա էլ է խնդիրներից մեկը, եւ քղեի ընտանիքի պես մարդիկ պիտի փորձեն, որ սրանց դեմը կանգնեն, որովհետեւ միշտ չէ, որ ավակ ծառայողները կարողանում են ներսից հասկանալ, մանավանդ որ ժողովուրդը շատ են, ով ինչ լավ ասես Գայան քուրիկը, ով գիտի կոֆեի շուրջ նստող մարդը ինչ է խոսում, բայց մենք գիտենք մի բան, սրանով ուզում եմ վերջացնեմ, նա գիտի ամեն բան։ Ուզում եմ կանգնենք ոտքերի վրա։ Մենք
աղոթքը վերջացնենք, այո։ Ամենակարող Աստված, մենք խոնարհվում ենք քո առջև։ Շնորհակալ եմ քեզանից, որ քո տան մեջ քղվեին տանիքի նման ընտանիքներ կան, ջատագովներ, որպիսի քո տան մեջ, Տեր Աստված իմ, տիրի Աստծո թագավորության մտնոլորտը, Տեր Աստված իմ։ Եվ աղոթում եմ այնինչ, որ այսօր խոսել ենք, Տեր, դրան էլ գումարած ուզում եմ ավելացնել, որ սովորեցրում ես մենք մեր տեղում կանգնած լինել և ուրիշի բաներին չխառնվել, որովհետև քո խոսքն ասում է, ջանք անենք, հանդարտ լինենք, և ամեն մեկը թող իր գործը գործե։ Տեր Աստված, խնդրում եմ քեզանից, սովորեցրու, որ այս հասարակ, բայց կարևոր, կենսատու, այս ճշմարտություններ Աստված իմ, գործեն և շարունակական լինեն մեր կյանքերի մեջ։ Խոնարհվում ենք քո առջև և խնդրում ենք ձեռքդ լինի մեր վրա, ամեն բանում առաջնորդեզ մեզ, պահեզ մեզ, ցանկապատդ միշտ լինի, Տեր, որ օձը չխայթի, ինչպես գրված է, և դու փառավորվի մեր կյանքի մեջ։ Օրհնյա լինի քո որդի Հիսուս Քրիստոսի անունը, և Աստծո սիրող ժողովուրդն ասի, ամեն, ամեն, ամեն։